Հայաստանը այստեղ կցորդ է եւ շատ հետաքրքիր է, ինչպես Թրամփը ձևակերպեց։ Վենսը գալիս է ռազմավարական հարաբերություններ հաստատելու եւ ամրապնդելու, to strengthen strategic partnership, ռազմավարական համագործակցությունը Ադրբեջանի հետ եւ ստորակետից հետո գեղեցիկ համաձայնագիր կնքել Հայաստանի հետ խաղաղ միջուկային էներգետիկայի վերաբերյալ։ Եվ իհարկե դուք ճիշտ եք, սա չի կարելի դիտել էներգետիկաների համակարգերի միավորման Փաշինյանի հայտարարության բավական անսպասելի եւ շատ խնդրահարույց, որովհետեւ միավորել ցանկացած երկրի տնտեսության ռազմավարական մասը, էներգետիկան դա ողնաշարն է տնտեսության, այսինքն անկախության երաշխիքն է։ Մենք լսեցինք, որ Փաշինյանը առաջարկում է միավորել մեր էներգետիկան մի երկրի հետ, որը ոչ միայն խաղաղ պայմանագիր չի կնքել Հայաստանի հետ, որի զորքերն են գտնվում, զավթիչ զորքերը մեր երկրի տարածքում, անգամ այն տարածքում, որը Փաշինյանն է ցույց տալիս որպես ինքնիշխան Հայաստան։